Հակակոռուպցիոն դատանում սկսվեց նախկին գլխավոր դատախազ քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հովսեփյանի եւ նրա ընտանիքի անդամների ենթադրյալ ապօրինի գույքի գործով նիստը։ Նիստը սկսվելուն պես դատախազը ներկայացրեց հայցի հիմքն ու առարկան Հովսեփյանի ու որդիների ենթադրյալ ապօրինի գույքի ցանկն ու իրավասու մարմնի պահանջը նախկին բարձրաստիճան պաշտոնյայից։ Ուսումնասիրության պարզվել է, որ Աղվան Հովսեփյանի հետ առաջին աստիճանի փոխկապակցվածության հարաբերություններում գտնվող որդիները ձեռք են բերել բազմաթիվ անշարժ եւ շարժական գույքեր։ Իրավաբանական անձնացում մասնակցություններ, որոնք չեն հիմնավորվել Ռաշիայի օրինական եկամուտներով։ Հաշվառնելով, որ Հովսեփյանի որդիները ուսումնասիրվող ժամանակահատվածում չեն ունեցել բավարար օրինական եկամուտներ գույք ձեռբերելու, դատախազությունը պահանջվող գույքերի ձեռբերման իրական շահառու է դիտել Աղվան Հովսեփյանին։ Դատախազությունն ուսումնասիրությունը սկսել է Հովսեփյանին առնչվող քրեական գործով։ Դատախազը գույքերի ձեռբերումները ներկայացնելիս մեջբերումներ էր անում նաև այդ գործից ուսմունքներից։ Պահանջվող գույքերի թվում բյուրականի հայտնի առանձնատունն է, որ ըստ մեղադրանքի նախկին գլխավոր դատախազը ավելի քան 6 միլիարդ 800 միլիոն դրամ կառուցել։ Առանձնատունը նախկինում պատկանել է Նկարիչների միությանը։ Արժեքը 2022-ի ըստ քրեական վարույթի 1 միլիարդ դրամից ավելի է։ Այն ըստ դատախազի ձեռք է բերել Հովսեփյանի որդին Նարեկը 2008 թվականին Մանվել Ղարիբյանից, բայց ըստ իրավասու մարմնի գործարքի իրական շահառուն Աղվան Հովսեփյանն է։ Դատախազ Հարությունյանի խոսքով Նարեկ Հովսեփյանը աճուրներով ձեռք է բերել նաև 10 հողամասեր, որոնք նույնպես դիտարկվում են ապօրինի։ Աճուրների ժամանակահատվածում համայնքի ղեկավարի պաշտոնը զբաղեցրած Հրաշիա Աղարյանը ցուցմունքները տվել այն մասին, որ հիշյալ հուղատարածքները սեփականության իրավունքով փաստացի Աղվան Հովսեփյանին են փոխանցվել աճուրների կազմակերպման միջոցով։ Աճուրների մասնակիցներին որոշել է Աղվան Հովսեփյանը։ Բոլոր աճուրներին մասնակցել են Աղվան Հովսեփյանի տան պահակները։ Հրաչի Աղարյանը նշել է, որ այդ ժամանակահատվածում Աղվան Հովսեփյանը զբաղեցրել է գլխավոր դատախազի պաշտոնը և վերջինիս դեմ գնալը կարող է ճակատագրական լինել։ Ապօրինի է դիտարկվում նաև Հովսեփյանի միջնեկվորդուն Միսակ Հովսեփյանին Չեխիայում պատկանող Օմիրա ընկերությունը, որը հիմնադրել է 2010-ին։ Հաջորդ գույքը, որ դիտարկվել է ապօրինի, քաղաք Երևան Արաբ Կիրազատության պողոտա 1/22 հողամաս հասցեում գտնվող աշնարժ գույքի 65.68%-ը, 30.12.2008 թվականին Միսակ Հովսեփյանը 6.250.000 դրամով ձեռք է բերել քաղաք Երևան Արաբ Կիրազատության պողոտա 1/22 հողամաս հասցեում գտնվող աշնարժ գույքը, վճարված գումարից 4.105.135 դրամը չի հիմնավորվել օրինական եկամուտներով։ Ըստ իրավասու մարմնի, այս գույքի իրական շահառուն ևս Աղվան Հովսեփյանն է։ Դատախազությունն ընդհանուր առմամբ ապօրինի է դիտարկում ու հոգուտ պետության պահանջում բռնագանձել Հովսեփյաններին պատկանող 29 անշարժ գույք, 9 իրավաբանական անձում մասնակցություն, նաև ավելի քան 2.5 միլիարդ դրամ։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեշ։